հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի իշխաննշանի ասպետ գեներալ-մայոր Գարիկ Մովսեսյանի գլխավորությամբ։ Հակաօդային պաշտպանության զորքերը հանդիսանալով զինված ուժերի կարևոր զորատեսակներից մեկը իրականացնում են օդային տիրույթում պայմանական հակառակորդի հետ մղման եւ նրա օդային հարձակումներից երկրի պետական ու ռազմական նշանակության կարևորագույն օբյեկտների ու զորքերի պաշտպանության խնդիրները։ Հրապարակում են Կարիճ զենիթային հրթիռային համալիրով սպառազինված հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները։ Մոտակա գործողության Կարիճ ինքնագնաց զենիթային հրթիռային համալիրը նախատեսված է ցածր թռչող ինքնաթիռների, ուղղաթիռների եւ անօդաչու թռչող սարքերի հայտնաբերման ու ոչնչացման, ինչպես նաեւ կենսական նշանակություն ունեցող ռազմական եւ արդյունաբերական օբյեկտների հակաօդային պաշտպանության համար։ Համալիրի ներդրումը հնարավորություն է տալիս բարդ խանգարումային եւ եղանակային պայմաններում արդյունավետ պայքար մղել պայմանական հակառակորդի օդային հարձակման միջոցների դեմ, ավտոմատացված ռեժիմում հայտնաբերել եւ միաժամանակ խոցել 4 թռչող օբյեկտ մինչեւ 5 կիլոմետր բարձրությամբ եւ 8 կիլոմետր հեռավորությամբ։ Հրապարակով անցնում են Տոր M2KM զենիթային հրթիռային համալիրի մարտական մեքենաներով սպառազինված հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները։ Փոքր հեռահարության բազմուղի Տոր M2KM համալիրն ունի կիրառման բարձր արդյունավետություն եւ նախատեսված է ինքնաթիռների, ուղղաթիռների, թևավոր հրթիռների, հակառադիոլոկացիոն եւ այլ կառավարվող հրթիռների, կառավարվող ավիառումբերի եւ անօդաչու թռչող սարքերի հարվածներից ռազմական ու պետական կարևորագույն օբյեկտների հակաօդային պաշտպանության համար ցերեկը եւ գիշերը, բարդ եղանակային եւ խանգարումների պայմաններում։ Համալիրը միաժամանակ կարող է հայտնաբերել մինչև 50 ավտոմատացված ռեժիմում ուղեկցել եւ խոցել 16 օդային օբյեկտ 10 կիլոմետր բարձրությամբ եւ 15 կիլոմետր հեռավորությամբ, ինչպես տեղում, այնպես էլ ընթացքից։ Երթը շարունակում են Լուսան զենիթային հրթիռային համալիրով սպառազինված հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները։ Լուսան զենիթային հրթիռային համակարգը փոքր հեռահարության բազմուղի զենիթային հրթիռային համալիր է։ Այն նախատեսված է մարտական ինքնաթիռների, ուղղաթիռների եւ ինքնաթիռային տիպի անօդաչու թռչող սարքերի հարվածներից, զորքերի խմբավորումների ու կենսական նշանակություն ունեցող պետական ու ռազմական օբյեկտների հակաօդային պաշտպանության համար, ռադիոէլեկտրոնային ճնշման միջոցների ակտիվ կիրառման եւ եղանակային բարդ պայմաններում։ Համադրված լինելով ժամանակակից թվային ռադիոլոկացիոն կայանով եւ կառավարման ավտոմատացված միջոցներով, Լուսան զենիթային հրթիռային համակարգն ունակ է 120 կիլոմետր հեռավորությամբ հայտնաբերել մինչև 120 օդային օբյեկտ, ավտոմատացված ռեժիմում ուղեկցել մինչև 60 եւ միաժամանակ խոցել 16 թռչող օբյեկտ 18 կիլոմետր բարձրությամբ եւ 25 կիլոմետր հեռավորությամբ։
Լուսան զենիթային հրթիռային համակարգի ինտեգրումը զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերի կազմում հնարավորություն է տալիս արդյունավետ պայքար մղել ժամանակակից օդային հարձակման միջոցների դեմ եւ էապես բարձրացնել օբյեկտների հակաօդային պաշտպանության մակարդակը։ Շարասյունը եզրափակում են Վահան 200 ռադիոլոկացիոն կայաններով սպառազինված հակաօդային պաշտպանության ստորաբաժանումները։ Հեռավոր հայտնաբերման շարժական Վահան 200 ռադիոլոկացիոն կայանը նախատեսված է մինչև 1200 մետր վարկյան արագությամբ, 25 կիլոմետր բարձրությամբ և 250 կիլոմետր հեռավորությամբ թռչող ինքնաթիռային տիպի անօդաչու թռչող սարքերի, թևավոր հրթիռների, ուղղաթիռների և ինքնաթիռների հայտնաբերման ու ավտոմատ ուղեկցման համար։ Հանրապետության հրապարակում է հրթիռային զորքերի և հրետանու շարասյունը զորքերի պետ Հայաստանի Հանրապետության մարտական խաչ առաջին աստիճանի շքնշանակիր գեներալ-մայոր Գոռ Նիկոյանի գլխավորությամբ։ Վերջին տարիներին հրթիռային և հրետանային զորքերը համալրվել են նորագույն, միջազգային որակին համապատասխան սպառազինությամբ և ռազմական տեխնիկայով։ Գրանցել են մասնագիտական ցուցանիշների էական աճ ու բարձր արդյունքներ։ Հրթիռային ու հրետանային ստորաբաժանումներում իրականացվել ու իրականացվում են կառուցվածքային փոփոխություններ, դրանք համապատասխանեցնելով ժամանակակից պահանջներին։ Հրթիռային զորքերի և հրետանու շարասյան գլխամասում են Կորնետ M հակատանկային կառավարվող հրթիռային համալիրները։ Համալիրը նոր սերնդի հակատանկային կառավարվող հրթիռային համալիր է։ Հնարավորություն ունի մինչև 8000 մետր հեռավորության վրա վարել հրաձգություն տարբեր նշանակության հրթիռներով։ Համալիրի կառավարումն իրականացվում է լազերային ուղղորդմամբ, կարող է հաղթահարել զրահապատ օբյեկտների դինամիկ պաշտպանությունը և արդյունավետորեն խոցել ժամանակակից ռազմական զրահապատ սպառազինությունը։ Կորնետ M հակատանկային համալիրը կիրառվում է ինչպես գետնից, այնպես էլ շարժական փոխադրամիջոցներից։ Համալիրը կարող է խոցել ոչ միայն տանկեր, հետևակի մարտական մեքենաներ և զրահապատ սպառազինություն, այլև ցածր թռչող օդային նշանակետեր, ոչնչացնել ամրացված դիրքեր և երկարաժամկետ գրակակետեր։ Կորնետ M-ը կայուն է ռադիոէլեկտրոնային խանգարումների նկատմամբ։ Մարտադրակազմում բացի կումուլյատիվ հրթիռներից առկա են նաև թերմոբարիկ ֆուգասային հրթիռներ, որոնք համալիրը դարձնում են ոչ միայն հակատանկային, այլև բազմաֆունկցիոնալ։ Հրապարակ են մտնում նիզակ հակատանկային կառավարվող հրթիռային համալիրները։ Դրանք վերջին սերնդի կրակիր մոռացիր սկզբունքով հակատանկային կառավարվող հրթիռային համալիրներ են։ Հակատանկային կառավարվող հրթիռային համալիրը նախատեսված է անշարժ և շարժման տարբեր անկյունների տակ մինչև 80 կմ/ժ արագությամբ շարժվող տանկեր ու այլ զրահապատ նշանակետեր հայտնաբերելու, նույնականացնելու և խոցելու համար։ Համալիրը գերճշգրիտ զինատեսակ է։ Հնարավորություն ունի վարելու հրաձգություն ինչպես ուղիղ նշանառությամբ, այնպես էլ փակ կրակային դիրքին։ Հակատանկային հրթիռն օժտված է արհեստական բանականությամբ, որը հնարավորություն է ընձեռում հայտնաբերել և նույնականացնել տեսադաշտում առկա նշանակետերը, առաջարկում է ընտրել առավել կարևոր նշանակետը, կարողանում է գտնել նշանակետի ամենաանպաշտպան և խոցելի հատվածը։ Նիզակ համալիրը համապատասխանում է ժամանակակից մարտահրավերներին, ուղղորդման համար օգտագործում է ինֆրակարմիր պատկերային սենսոր, տեսնում է թիրախի ջերմային պատկերն ու հետևում է դրան։
Զորատեսակի հաջորդ նմուշը Arsenal ընկերության հայրենական արտադրության Отдельная благодарность за просмотр до конца. Спасибо за ваше доверие. Жду подробных комментариев, лайков и репостов. Это важно, чтобы нас становилось больше. На этом пока все. До скорой встречи и хороших новостей.